սևագլուխ սկյուրակապիկներ։ Այս չարաճճի փոքրամարմին հրաշքներն ապրում են Երևանի կենդանաբանական այգում 2015 թվականից։ Բերվել են Հոլանդիայից, 5-ն են, բոլորն արուներ։ Այստեղ նրանց համար պատրաստվել է ազատավանդակ, նրանք ապրում են խմբերով, այսպես ասած սոցիալական կենդանիներ են։ Համարվում են պրիմատների ընտանիքի ամենախելացի կապիկները, ուղեղի զանգվածը գերազանցում է մարմնի զանգվածից։ Սևագլուխ սկյուրակապիկները տարածված են հարավային Ամերիկայում, փոքրամարմին պրիմատներ են համարվում։ Մայրը ձագուկին կերակրում է կաթով մոտավորապես մինչև 2 ամսական հասակը, եւ այդ ընթացքում ձագուկը միշտ կարճացել լինում մորից։ Սկյուրակապիկներն ունեն սուր գունազգացողություն, ինչը նրանց հնարավորություն է ընձեռնում միանգամից նկատել ցանկացած պտուղ խիտ բուսականության մեջ։ Ամենակեր են, սնվում են մրգերով եւ միջատներով, երբեմն սերմերով, տերևներով, ծաղիկներով եւ այլն։ Ամեն անգամ տարբեր կերեր ենք իրենց տալիս, 4 անգամ են կերակրվում քիչ-քիչ բաժիններով։ Ամեն անգամ տալիս ենք առավոտյան հիմնականում միջատներ, հիտեպ նշեմ, որ դա իրենց ամենասիրելի կերերից մեկն է։ Նաև իրենց մոտ կատարվում է զբաղվածություն ամեն օր, ու այդ զբաղվածությունը արվում է նրա համար, որ իրենք իրենց կենդանական բնազները չկորցնեն։ Շատ աշխույժն են ու հետաքրքրասեր, ոչ մի բանի կողքով անտարբեր չեն անցնում։ Անվտանգության նկատառումով խնամողը նույնիսկ զարդեր չի կրում նրանց մոտ մտնելիս։ Սկյուրակապիկների մոտ կա դոմինանտ, ճիշտ ասած մեր մոտ ինքը մեծ տոպիկն է, դոմինանտը, այսինքն երբ որ ինքը մոտենում է կերամանին թեկուզ, պետք է սա հեռու գնան, այդ իսկ պատճառով մենք կերը մի քանի տեղով ենք դնում, որպեսզի դրա համար չկրվեն մեկը մյուսի հետ։ Նրանք միմյանց հետ շփվում են տարբեր ձայնային ազդանշաններով։ Հիանալի մագլցողներ են, տեղաշարժվելիս արագ թռչում են ծառից ծառ։ Երկար պոչն ապահովում է հավասարակշռությունը, իսկ երկար ձեռքերն ու ոտքերը՝ արագաշարժությունը։